Պրատապոնի համար, բայց ուրիշ բան։ Բան քո հիմա այդ աշխատանքները որ կատարվել են, ընդդիմության ում Տիգրան Աբրամյան, Եղան Մանուկյան, օրինակ Պետրոս Ղազարյանի հյուրը լինելով, ասաց որ ցույց տվեց քարտեզի վրա, որ այն տարածքները, որոնք պետք է արդեն ադրբեջանական են համարում եւ պետք է տան ադրբեջանին, այդտեղ մեր դիրքերն են, առաջնագծի կահավորված դիրքերն են այդ ընդգծում, արդյոք այնպես չի ստացվում։ Եղան Մանուկյանը, Եղան Մանուկյանը ի պաշտոնե բավականին մեծ տեղեկատվության է հիմատիրապետում եւ ես ասեմ, որ ինքը այն ինչին տիրապետում է, դա չի հանրայնացնում ճիշտ անում, այսինքն ոչ թե խիստ գաղտնի, հուշ գաղտնի, այլ նաև Գեղան Մանուկյանը վերջերս եւ մեր ընդդիմության շատ գործընկերներ 23 թվականի կատարողականի շրջանակներում փակմիստի ժամանակ ավելի բարձր թույլտվության, ուրեմն տեղեկատվության մասնակից եղան եւ դուք հիմա խեք խանգարում։ Հիմա դուք ուրեմն օպերատորների հետ առանձին աշխատեք, իմ հետ առանձին, ինչ եմ ուզում ասել։ Եղան Մանուկյանը այդ հավաքից հետո ես ինչքան հասկացա, դուրս էր եկել, ասել էր, որ ինքը իր լացը եկել է, այնքան վատ լավ թե վատ բան, ես գնահատեցի, որ եթե Եղան Մանուկյանը ասում է, որ իր լացը եկել է, ես հասկացա, որ այնպիսի կարևոր տեղեկատվության արդեն տիրապետում, որ նաև շատերի մոտ հպարտության արդյունքներ կարային գային։ Ուրիշ ինչի որոշվեց այս հանդիպումը փակ։ Ես պատասխան չունեմ։ Բարո Խոչարյան, ինչի որոշվեց քննարկումը փակ անել։ Մի հատ արտահոս կար։ Մի հատ։ Ամեն օր արտահոս։ Շատերից մեկը։ Այսօր ես կարծա 160 տիս մարդ։ Շատերից մեկը։ Այսօր արտահոս կար։ Մի քիչ հետո թեման տարբեր։ Ազգագրության նախարին որ հարց եմ ուղղել։ Պարզվում է ես այնտեղի շահեր եմ հետապնդում։ Նույնիսկ ուզում եմ, որպեսզի այնտեղ ինչ-որ մարդ կան, շատ զգուշ եմ, 168-ը, որ գրում է, հա, շահեր, զլմներից մեկը, մի քանիսն են, մեկ անունները տամ հերթով, այո, խնդրեմ։ Որ եվրոպաշտոնյաները պահանջում են իրենց խոստումները կատարելու համար ռուսամետ գործիչներին, այդ թվում Ասրյանին հեռացնել պաշտոններից։ Ասրյանը դրա մեջ իրավական Ասրյանը որևէ մեթ չի, Ասրյանը մեր գլխավոր շտաբի պետն է, որը զբաղված է ԱՍՊ-ին, երբ որ դուք այդ հարցը տալիս եք մեր բանակաշինության կոնկրետ ինչ-որ խնդրի լուծմամբ, եթե հետևեք պաշտպանության հանձնաժողովի էջին, դուք կտեսնեք նաև հանձնաժողովի եւ գլխավոր շտաբի, հանձնաժողովի պաշտպանության նախարարության բոլոր այն ծրագրերը, որոնք նաև ունեն օրենսդրական կարգավորման խնդիրներ, դրանք բոլորը նաև առնչվում են գործնական խնդիրների լուծմանը, որի հետ կապված մենք բոլորս ակտիվ աշխատանքային փուլում են գտնում, ուզեք թե չուզեք, կան լրատվամիջոցներ, օրինակ, որոնք չեն ուզում այդ ամեն արձանագրվի, պետք չի, պետքա որպեսի այս սենց ոնց կրակոցները եղել են, ինչու չենք մենք տանկերը հանում եւ գնում այդ կրակոցների հետեւից, չէ, մենք կհանենք այն ժամանակ, երբ որ դրա կարիքը կլինի։ Եվ ուզում ասեմ պարոն Ասարյանին, պարոն Ասարյան չէ, բոլորը կարան մեր զինված ուժերի շատ շատերը, մեր հիմնական սպայակազմը ոնց է ձևավորվել 90-ականներին, դա սովետական ռազմական ուսումնական հաստատությունները ավարտած, հա, սպայակազմներ, որոնք եկան Հայաստան եւ ի պատիվ իրենց մասնակից եղան մեր բանակաշինությանը, դրա արդյունքում մենք Ադրբեջանից ավելի առաջ անցանք եւ զինված ուժերը ավելի կազմակերպված, հա, բնույթ ուներ եւ սպառազինության մրցավազքում այդքան հետ չէր Ադրբեջանից, ճիշտ է, 7-րդ բանակը ավելի քիչ սպառազինություններ, քան 4-րդ բանակը սովետական տեղակայված Ադրբեջանում, բայց այնուամենայնիվ կառավարման տեսանկյունից Հայաստանի զինված ուժերը առաջ անցավ, որտեղ սովետական դպրոցի շատ գեներալներից, լեյտենանտից մինչև գեներալ 800-ից ավել սպա եկան Հայաստան եւ մասնակից դարձան մեր պաշտպանության նախարարության ստեղծման գործընթացներին, պաշտպանության բանակի ստեղծման գործընթացներին, դրանք միայն ազգությամբ հայ չէին, այլ ազգության, նաև բարձրակարգ զինվորականներ, ինչպես գեներալ Զինևիչն եւ այլն, նրանք եկան եւ օգնեցին մեզ, որպեսզի մեր զինված ուժերը օր առաջ կայացված լինեն եւ դա վերեցին 94-ի հրադադարին, որտեւ ֆիդայական տրամաբանությունից անցան կանոնավոր բանակի կառավարման տրամաբանությանը, մեկտեղելով այդ ամենը միասնական որպես ուժ, եւ մենք արձանագրեցինք հաջողություն եւ հակառակորդը գնաց հրադադարի պայմանագրի կնքման։ Հիմա մենք ունենք երկու հրադադարի պայմանագիր ունենք, մի հատ նոյեմբերին, մի հատ ունենք 94-ին։ 94-ի թվականի հրադադարի համաձայնագիր ինքը նույնպես միջազգային պայմանագիր էր, որը հակառակորդը
խախտեց, որովհետև այն ժամանակ պատրաստ չէր խախտելու, և ինքը ամեն ինչ արեց, որպեսզի կառուցի այնպիսի բանակ, որ հարմար պահի կարողանա ուժի միջոցով լուծի իր առջև դրված խնդիրը։ Ինչպես, մի վարկյան, հիմա դուք ասում եք ռուսական, հիմա, մի վարկյան, ես հիմա բանակի Արոն Ասրյանով, եվ որ այդպիսի տեսակետը ռուսամ մետ զինվորած կան, ոչ ռուսամ մետ, այսօր մեր զինված ուժերում, բոլորը, մեծ մասը, այսօրվա առաջընթաց, արձանագրած հա, սպայակազմը, որ վերջին հրամաններում նշանակվեցին, նրանցից շատ-շատերը սկսել են իրենց զինվորական, կրթական ծառայաբաների մասնակցությունը Մոնթե Մելքոնյանից, դա և շտաբի ներկայիս պետեր կար Արթուր Երևանը և Ալեքսանյանը, հա, մարտական պատրաստության ծառայության ղեկավարը, և ունենք նաև սովետական դպրոցի ներկայացուցիչներ, ինչպիսին շատերը փորձում են ներկայացնել մեր գլխավոր գլխավոր շտաբի պետին, բայց մենք ունենք նաև քաղաքացիական կյանքից, ասինքն ազատամարտից դեպի կանավոր բանակ եկած արդեն գեներալներ ունեցել ենք նախկինում էլ, և այսօրվա մեր գլխավոր շտաբի պետի ներկայիս տեղակալներից մեկը ծնունդով Արցախից գեներալ Կարեն Գրիգորյանը, որի նաև մեծ աշխատանքի շնորհիվը, որ մեր ինժեներա ամրաշինական աշխատանքները այդպիսի բարձր մակարդակով արձանագրումը հաջողություններ, նաև այդպիսի մարդկանց, այսօրվա մեր բանակում կան և ռուսական դպրոցի զինվորականներ, և Արևմտյան դպրոցում կատարելագործում ստացած զինվորականներ, և քաղաքացիական հասարակությունից դեպի բանակ եկած, նախկինում այդպես արծիվ 1, արծիվ 2, այդպես կային, այստեղ մենք ունենք պաշտպանության հազարժողովի փորձագետ, որը ավարտելով ճարտարագիտական համալսարանը, դարձել է զինվորական, հետո ռուսական բարձրակարգ Ֆրունզե ակադեմիայում ստացել է իր արդեն զինվորականի կրթություն, և մեր այսօրվա բանակում մենք արդեն մյուս ծրագրերն ենք անում ներքին օղակի սպայակազմի պատրաստման, որը չես կարող ասել որևէ դպրոցի ներկայացուցիչ, դա մաքուր հայկական դպրոցի առկայությունն է, ներառված լավագույն ծրագրերով, և դրա շրջանակներում դասավանդում իրացնող մեր բարձրակարգ սպայակազմով։ Որտեղ է ինքը, դուք տելևիզորով եք տեսել, նայեք, ենքան տպավորված է մեր յոթում համագումարից, նայեք, համագումարի դալիք ինչի ցույց տվեցի, էկրանն էր Արշակ Կարապետյանով, երեք հոգի, իհարկե, բողոս կարամ չի հետևեմ Հայաստանից փախած պաշտպանության նախարարների հետագծին, բայց պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահն եմ, Արշակ Կարապետյանին վաղուց եմ հետևում, քնիչ հանձնաժողովի առաջին, քնիչ հանձնաժողովի աշխատանքներից սկսած, քարորյա, քարորյա, դուք, անի, հիմա ինչ է ստիպում, որ ես քեզ վիրավորեմ, ես չեմ ուզում քեզ վիրավորեմ, առանց վիրավորելու, անի, դու ոնց որ թե սխալ տեղեկատվություն տարածեցիր, մեկ այլ դեպքում կարող ասեի դուք ստում եք, ես Արշակ Կարապետյան եթե գովեի, երկրորդ անգամ չէի կա, չի կարորյա քնիչ հանձնաժողով, թեման փակվեց, Արշակ Կարապետյանին սպասում ենք Հայաստանում, բոլորս ենք սպասում ձեր հետ միասին, Արշակ Կարապետյանն ասում, կորանամ ես, եկեք բոլորս միասին հուզվենք, Արշակ տուն արի, արի տրիբունալ ես ստեղ ստեղծենք, վերջ, ստեսում ձեզ, ոչ, Վերջերս, այս ինտերնետը պարզում է բավականին լավ բանը։ Ես մորացել էի, որ ոսկեպարի այդ բանակցուններ ես եմ վարել, որպես ներքին գործերի նախարարի տեղակալ։ Գրիգորյանը, չէ, բանը, արտակարգ իրավիճակների, ինքը այն ժամանակ ներքին գործերի լրատվականի պետներ, այդ կադրերը պահել էր, Կոլյան դրել էր մի հատ նյութ, որտեղ գլխավոր դատախազի տեղակալը հիշեցրեց, որ
ես ռուսական կողմի հետ բանակցություններ եմ վարել մեր ոստիկանների դիակները հետ ստանալու առումով, այնտեղ Շնայած Գրիգորյան ասում է հաջողություն չունեցանք, բայց ես կարող եմ ասել, որ ունեցանք հաջողություն եւ երբ որ հետ վերադարձանք արդեն նախարարություն, իմ առաջին սպիտակ մազերը այդ կողքերը ես նկատեցի հայելի դեմ կանգնելուց։ Այդ դիակները բոլորին բոլորին գիտեմ ո՞նց է պատերազմով ծախսում, ո՞նց է Փաշինյանը պատերազմով այդ մարդը ումից ով ասոր վախեցնում, ես ինչ ես ասում, չէ, ուրեմն պատերազմից դու ելես վախենում, օպերատորն էլա վախենում, բոլորն են վախենում, բայց եթե պատերազմը չոքեց մեր դրանը, ի՞նչ տանենք, դի պատերազմին մասնակցենք եւ փորձենք հաղթանակով դուրս գալ, հիմա անթակ պատերազմ, պատերազմ, ինչի՞ չեք խոսում, խաղություն, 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 նույնիսկ նայեք, պատերազմից վախեցել են ձեր սիրելի բոլոր գերտերությունները եվրոպական, դա լինեն Ֆրանսիայում, դա լինեն Ռուսաստանում, Գերմանիայում, պատերազմը վատ բան է, այսօր աշխարհը շատ անհանգիստ է, եկեք մտածենք խաղությունը պահելով մեր անվտանգային միջավայրը ավելի կատարելագործենք եւ ուժեղացնենք, եւ այդտեղ բոլորս անելիք ունենք, ես ասեմ, որ օպերատորները բոլոր իմ կողմից են, ձեր կողմից չեն, պարոն քոչ, շնորհակալություն, որ տանեք սա առանձնացնենք, բայց ոնց որ մենակ ձեր մոտ են տեսնում, դենց բռնցակցին։ Տեսեք, տես բոլորի անունից, որտեղ մինչև սեփականատերը թույլտվություն չտա, ինքը չգա։ Բայց չէ, ինքը կգա, ինքը կգա։ Կազմակերպում եմ, թե չէ, մի վարկյա։ Առանցանցության գնանք, առանցանցության զորքի գնանք։ Ես ձեր հետ եմ, ելինչ ամտանցության զորք։ Առանցանցը զորք չէ, ձեր ամտանցությունը։ Ես տեսել եք ամտանցության զորքով պատտվելիս, ինձ որը մեկը տեսել է։ Բայց ի՞նչ էիր ասում։ Ժամանակ են գնում։ Ուղեկցող չլինեն մեր հետ։ Դե հիմա էդ եմ ասում, եկեք ոսկեպան առանց ուղեկցողների գնանք։ Այսինքն վարորդ պետք է, թույլ տաս վարորդը մեզ տանը։ Եթե թույլ տաս։ Չէ, կարող է ես բանով անին մեքենայով։ Կարող եմ ղեր Վանեցյանն եմ խնդրում ինքը վարի, ինչու՞ մասին է խոսքը։ Պարոն Վանեցյանն ինքն է։ Պարոն Խաչյան աշակարապետյան։ Բացառում Արշակարապետյանին, ես սպասում եմ տանը։ Ուրիշ բանի մասն եմ։ Արշակար Մետում սարը գնացեք Արշակ Կարապետյանին հարցը տվեք, ի՞նչ պրոբլեմ կա։ Դուք Սաթիկ Սերյանյանը, Աննա Իսրայելյանը, բոլորով խմբով գնացեք Արշակ Կարապետյանի մոտ։ Ես ուզում եմ, որպեսզի Արշակ Կարապետյանը գա մեզ մոտ կամ ձեր մոտ։ Բայց դա ի՞նչ կապ ունի զեկուցման անվտանգության հետ, պարոն Քոչարյան։ Բայց դուք պատկերացնում եք, տեսեք դուք հիմա ինչ ասացիք, որ Արշակ Կարապետյանը այնքան վախկոտը, որ վախենում է գա հարցերին իր հայրենիքում պատասխանի։ Բապտի 1-1 էլ գաս։ Ոչ թե փախնես, այլ գաս։ Բա տեսակ Դավիթ Տոնոյանը այնուամենայնիվ մնաց իր երկրում՝ ի տարբերություն փախածների։ Էդ էլ կա, չէ՞։ Այնպես որ ամեն ինչ ճիշտ շեշտադրումով արեք։ Տիկին Ջեբեջյան, ես հասկացա դուք Արշակ Կարապետյանին շատ սիրում եք, հարգում եք, գուցե նաև իր PR-ով եք զբաղված, խորհուրդ եմ տալիս ձեզ, ոչ թե հարց ընչեցնեք, այլ գնաք իր մոտ։ Բայց իմ հարցը, գիտեք ինքը որտեղ է, անձերի հետ կապված է։ Ձեր հարցը, որ անվտանգային առումով ինչքանով է ճիշտ եւ նորմալ, որ երկրի պաշտպանական երիտասարդության ղեկավարությունը WhatsApp-ի միջոցով զեկուցում է երկրի վարչապետին, պարոն Քոչարյան, սա հասկանալի է։ Սխալ դեկատություն եք սփռում։ Բայց ես բնորոշ չեմ, դուք ինչի՞ դեջ։ Բայց ես չեմ ուզում, որպեսզի անդադ հիմա ձեզ ասեմ, Անդրանիկ Քոչարյան թիրախավորեց առավոտ քերթի դարակազմի խառնագիծը մնում։ Ես խառնագիծ եմ, ես սատանա եմ, դուք բան եք, ինչա։ Դե դուք ասեցիք, ես ոչ թե սատանա չեմ ասում։ Իսուսն է, պարոն Քոչարյան։ Հիմա որ դուք սատանա եք, ես բնորոշում, ես ի՞նչ մեղք ունեմ։ Ես չեմ բնորոշում։ Նոր ասիք, ես սատանա եմ։ Ես ասեցի, ես ասում եք ինձ։ Չէ, չէ։ Դուք ինչ եք ասում։ Այս միկրոֆոնը օգտագործեք իշահ մեր երկրի։ Այդպես էլ անում եք, վստահ եմ։ Դուք հիմա զբաղված եք ի վնաս մեր երկրի։ Բայ։ Գուրացեք եք, գուրացեք եք, պարոն Քոչարյան։ Եսե հուրա։ Դա ի՞նչ արքան ասում եք, հուրա, ինչու հիմա կեցե։ Եվ հուրա եւ կեցե։ Հիմա եթե փոխվում է, ի՞նչ է իրադալուծել մարտունակության վրա ազդելու, հա։
նկարում, ինձ եմ նկարում։ Հարցին չեք պատասխանում։ Ձեր հարցին ոչ։ Այս լսելեք իմ հարցը։ Չեմ ուզում լսել։ Դա էլ իմ իրավունքն է։ Ձեր հարցին էլ չեմ պատասխանում։ Երկու գործընկերներ, դու կարող ես ձեր-ձերքի տված գնաք Միջանցքի մյուս հատված։ Ես պատասխանեցի, այսքան շատ հարցերի, որը մեկ էսօր պատասխանելը։ Դա տեսնում եք։ Հիմա դու գոհ ես էսօր պատասխաններից։ Տեսեք, հ2-ը գոհ է։ Էլովա գոհ։ Առավոտը դժգո ասեց, որ ինքը սատանա կներես։ Ես չեմ ասել։ Ուրիշ, որը մեկին բոլոր հարցերին պատասխանել են։ Կարծում եմ, որ այսօրվա բավականին նյութ ունեցաք։ Իհարկե շատ-շատերը հիմա կփորձեն աղավաղեն կամ իրենց ուզած վերնագրերը դնեն։ Ես ամեն ինչ արեցի, որպեսզի սխալ վերնագրեր չդնեք, բայց մի վերնագիր հստակ դրեք։ Կուսակցությունները դրսից չի կարելի ստեղծել։ Պարոն Արշակ Կարապետյանը, երբ որ օտար երկրում նստած, հա, համագումար անում Մերիոթում, եւ դահլիճը չի երևում ովքեր են նստած, իսկ ես Արշակ Կարապետյանի պարագայում, ահա, կարող եք այդ ուղի հերացակում ուղարկեք, ես էլ դեմքերը տեսնեմ, որովհետեւ Արշակ Կարապետյանը բացի իր կողմից ժամանակին հավաքագրած գործակալական ներկայացուցիչներից այլ մարդկանցով չէր կարա, ուրեմն գործնային ծավալեր քաղաքական դաշտում, անունել ինչա դրել կուսակցության, ինչ անուններ դրել, համայն հայության ինչ ճակատը, համահայկական ճակատը, ղեկավարում է մի մարդ, որը կուսակցությունն է ստեղծում այլ պետությունից հերոսատեսության միջոցով։ Այ այդտեղ հասանք այդտեղ, պարոն Կարապետյանին նորից եմ ասում, այսօրվա սաղ էս մեր կեպազրույցի իմաստ, իհարկե լսում օնլայն, որ TikTok-ում համագումար անել, TikTok-ով անել, գող կլինեիք։ Նորից վերջին կոչս մեր բոլոր Հայաստանը լքած պաշտպանության նախարարներին, ձեր ձեռքի տված վերադարձեք հայրենիք։ Ստացուն ձեզ։